Ես կարծում եմ, որ համավարակի հաղթարամից հետո եւ նույնիս դրանից առաջ մենք քննության պետք է առնենք շատ քաղաքական ուժերի պահվածքը համաճարակի եւ համավարակի շրջանում եւ պիտի քննենք եւ հանրայնորեն գնահատական տանք, թե նրանց գործողությունները ինչքանով են նպաստել երկրում համավարակի հաղթարմանը եւ ընդհակառակը ինչքանով են նպաստել համավարակի տարածմանը։ Ահա ཐվում կարծում եմ իմ աշկունեննա որոշակի քննություն ցավալել հասկանալու համար թե որոշակի քաղաքական շրջանակներ արդյոք կապ ունեն թե կապ չունեն կեղծ լուրերի տարածման հետ եւ ուզում եմ ասել որ էլի երեքվա տрамբանությամբ քանի որ ես ասում եմ ինձ համար այդ տերմինաբանությունը ընդունելի չի բայց հիմա քանի որ շատ է օգտագործվում պատերազմական տрамբանությունը զուգահեռ անցկացնելով այս իրավիճակի մեջ, ելի ուզում եմ ասել, որ ցանկացած պատերազմում, նույնիսկ ամենաժողովրդավարական երկրներում, պատերազմի ժամանակ քայքայիչ горцоղություն ցավալող անձինք եւ ուժերը արժանանում են համապատասխան գնատականի եւ որևէ մեկը չկասկածի, որ այն ուժերը, որոնց քայքայիչ գործունեություն ցավալելը կլինի ապացուցելու այդ ուժերը արժանանալու են շատ կոնկրետ եւ համաժողովորթական գնահատական։ Երկրորդը ինչ վերաբերվում է պարտությանը, պետք է արձանագրել հետեւյալը. Հայաստանի Հանրապետությունը կորոնավիրուսի դեմ պայքարում պարտվել է այնքան, որքան պարտվել է աշխարհը։ Որքան պարտվել են ես կներեք, ուղակի երկրների անուններ տալով ոչ մի վատ բան նկատի չունեմ, ուղղակի նկատի ունեմ նույնքանով, որքանով Հայաստանում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Բելգիան, մեծ Բրիտանիան, Ռուսաստանը, Շվեդիան, Գերմանիան, եւ աշխարի բազմաթիվ զարգացած եւ 덜 զարգացած երկրներ։ Եթե Հայաստանի կառավարությունը ապարտվել է կորոնավիրուսի դեմ պայքարում, ուրեմն կորոնավիրուսի դեմ պայքարում պարտվել է մարդկությունը ընդհանրապես, քաղաքակրթությունը կակ, ընդհանրապես։ Արդյոք Հայաստանի, հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի խնդիրներ կորոնավիրուսի դեմ պայքարում։ Այո, ունի խնդիրներ։ Ինչքան ինչքան ունեն աշխարհի իմնաշաշ բազմաթիվ երկրներ ճիշտ նույնքան խնդրումներ ինչքան ամբողջ մարդկությունը ունի այսօր կորոնավիրուսի դեմ պայքարում արդյոք որոշ ուժեր ունեն խնդրումներ կորոնավիրուսի ընդհանրիկ իրավիճակում կան ուժեր, որոնք ոչ միայն խնդրում չունեն, այլև կանքը նրանց համար դարել է ավելի լուսավոր կամ ավելի բարգավաճ եւ նրանք իրենց համար վիրուսային այս միջավայրում տեսնում են վերածնվելու հնարավորություն Շատ կարևոր է գնահատել այդ վերածնունդի բովանդակությունը եւ շատ կարևոր է թե ովքեր են որ վատ են զգում իրենց կորոնավիրուսի միջավայրում եւ ովքեր են որ լավ են զգում իրենց կորոնավիրուսի միջավայրում ես կարող եմ հստակ արձանագրել որ հայաստանի հարապեությական կառավարությունը եւ հայաստանի ժողովուրդը այնքան էլ լավ չեն զգում իրենց կորոնավիրուսի միջավայրում ինչ վերաբերում է ընդհանրապես կորոնավիրուսի դեմ պայքարը Կամ կորոնավիրուսի պատմությունը չի ավարտվել։ Չի ավարտվել, այն նոր նոր սկսել է։ Երբ որ կավարտվի, այն ժամանակ կամ փոփենք արդյունքները։ Ես եթե էլի վերադառնանք ապաերազմական հրետորաբանությանը, ասենք մոտավորապես նույնն է, թե 1992 թվականի օրինակ Փետրվարին Հայաստանի Հանրապետությունում սկսել շարժում այն մասին, որ Հայաստանը եւ Արցախը պարտվել են Արցախյան ազատամարտում 1992 թվականի փետրվարի հիմա նույնիսկ 1992 թվականի փետրվարը չէ հիմա ավելի շուտ 1991 թվականի դեկտեմբերն է եւ նրանք ովքեր ուզում են հիմա արձանագրումներ անել որը մը կստանան հակա արձանագրումներ։ Երբ որ կավարտվի կորոնավիրուսի ճգնաժամը, այն ժամանակ էլի, եմ ասում, կվերցնենք թուղթ ու գրիչը եւ կտեսնենք, ով ինչ է արել, ով որքան է պարտվել, ով որքան է հաղթել եւ Հայաստանի հանրապետությունը ինչ է կործրել եւ ինչ է ստացել դրա արդյունքում։